Ասակուսա 45 րոպե, որը դառնում է լեգենդային։ Ես իրոք չէի հավատում, որ ինձ կթողնեն մտնել ճապոնական պարերի աշխարհը։ Կամինարիմոնից ընդամենը մի քանի քայլ հեռու դուք կարող եք տեսնել 400-ամյա կենդանի արվեստը ձեր աչքերի առաջ։ Սպիտակ դիմահարդարմամբ պրոֆեսիոնալ պարուհիներ, պարողներ, շքեղ կիմանոներ և 2 վայրկյան ու դու դուրս ես մնում իրականությունից։ Պարերը այստեղ հրաշք էին, անկեղծ ասած, կամերան չի կարողանում փոխանցել այդ ողջ աուրան։ Այնտեղ կարելի էր ոչ միայն վայելել պարը, այլ նաև փորձել սովորել հովհարներով շարժումը, որը շատ հավես էր, և որտեղ ամեն շարժում այնտեղ ունի առանձին իմաստ։ Իսկ վերջում կարելի էր լուսանկարվել պարողների հետ և դա կլիներ որպես լավ հիշողություն ոնց որ Տոկիոյից և մի պահ Տոկիոն դառնում է պատմություն։ Ես իրոք խորհուրդ եմ տալիս բոլորին գալ այստեղ և վայելել այս ճապոնական արվեստը։ Այստեղ նույնիսկ տալիս են փոքրիկ նվերներ հովհարներով, որը կարելի է տանել տուն և որպես հիշողություն պահել։